ինչի համար է արվեստը, միայն գեղեցիկով հիանալու, թե մեզ ավելի լավ ճանաչելու համար։ Ինչից է ծնվում ստեղծագործական ներշնչանքը։ Որն է արվեստի բացառիկ դերը մեր կյանքում։ Որտեղով է ի վերջո անցնում իրականության ու արվեստի սահմանը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, ձեզ հետ է Երևարտը։ Այսօրվա մեր զրույցը ուզում եմ սկսել Չարլի Չապլինի խոսքերով։ Նա ասում էր, որ կյանքը չափազանց ողբերգական է, երբ շատ մոտից ենք նայում, հեռվացեք և երջանիկ կլինեք։ Կյանքն է ողբերգական, թե մենք։ Շատ խելոք մարդա, որ մի բան ասում է, երևի գիտի ինչ է ասում։ Կյանքը հա ծանր է կյանքը ընդհանրապես, ինքը երջանկություն է, ապրել, լինել կենդանի, ни животное в смысле, կենդանի լինել, առողջ լինել, կյանքը, բայց ինքը այնքան դաժան պահեր է տալիս մեզ։ Ենթադրում եմ, բոլորն էլ անցնում են ինչ-որ բաների միջով, որ թվում է, թե դաժան է, բայց հիշվում է երջանկությունը կյանքում, ավելի շատ է հիշվում, եթե ողբերգություն չի եղել քո կյանքում, ավելի շատ հիշվում է երջանկությունը, բայց հեռվից նայել ամեն ինչն էլ շատ ավելի հաճելի, ավելի գեղեցիկ է երևում հեռվից։ Համաձայն եմ, բայց հեռվից էլ տարիքի հետ է, չէ՞, այդպես սկսվում, որ մարդիկ ավելի հեռանում են և սկսում են վայելել նույնիսկ այդ դժվարությունները, որոնք որ հանդիպում են նրանց կյանքում, որտեվ հասկանում ես, որ դա հենց այնպես չէր, այսինքն յուրաքանչյուր դժվարություն անցնելով դու հաղթահարում ես ևս մեկ փուլ քո կյանքում և հետագայում ասում ես, որ դա ճիշտ էր, որ տեղի ունեցավ, նույնիսկ եթե դա դժվար էր այդ պահին։ Ամեն ինչը այդպես չես ընկալում, Տաթու ջան, ամեն ինչը չի, որ ասում ես հա ճիշտ էր, իհարկե փորձ ես ձեռք բերում, իհարկե տարիք հետ ավելի բան իմաստուն ես դառնում, միշտ էլ ասում են, չէ, տատիկները, ախ, ես խելքս ունենայի ջահել ժամանակ, դա այդպես չի, տենց չի լինում ցավոք սրտի։ Հա, հեռվից որ նայում ես ինչ-որ բաներ, այո, քեզ կոփում է կյանքում, ավելի արդեն ավելի հստակ քայլերով ես գնում առաջ, տարիքը միշտ պետք է, ես համարում եմ, կապ չունի հիմա ես ինչ տարիքում եմ, ես իմ ամեն տարիքը սիրել եմ, ես այսօր սիրում եմ իմ տարիքը, ես առայժմ ոչ մի վարկյան հետ դեռ գնալ չեմ ուզում, Փառք Աստծո առողջությունս էլ է թույլ տալիս, դեռ առաջ սիրում եմ իմ տարիքը և ուզում եմ ապրել երկար եւ առողջ։ Շատ հետաքրքիր է, յուրաքանչյուր դերասան եւ ընդհանրապես յուրաքանչյուր արտիստ հուզվում է միշտ բեմ դուրս գալուց առաջ։ Ձեզ մոտ եւս այդպես է։ Նախ ներկայացումներից առաջ եմ հուզվում ինչեւ պրեմիերան, այսինքն դա մի ուրիշ տեսակ հուզմունք է, ինչեւ որ խաղացվում են առաջի 2-3 ներկայացումները։ Հետո գալիս է արդեն պահի հուզմունքը, այսինքն բեմ դուրս գալուց առաջ։ Միշտ եղել է եւ կլինի եւ Փառք Աստծո, դա նորմալ է։ Բեմ դուրս գալուց հետո ամիջապես մոռացվում է հուզմունքը և սկսում ես աշխատել, արդեն վայելել ավելի շուտ։ Նաև հետաքրքիր է, թե դուք ինչպիսի դերասանուհի եք խաղահրապարակում և արդյոք համբերատար եք, արդյոք լսող եք ռեժիսորներին։ Հիանալի դերասանուհի եմ, այսինքն երևի իմ նմանը էլի կա, բայց ինձ թվում է կարող է եւ չկա, դա կատակեր, հնազանդ եմ, ռեժիսորին լսող եմ, ենթադրում եմ, որ լավ պարտներ եմ դերասանների համար, սիրում եմ աշխատել, սիրում եմ իմ գործը, կարծում եմ, որ այդ առումով ոչ մեկին բան չեմ անի, նի պատվիդու չեմ քաշի։ Իսկ ասեցիք, որ շատ լավ պարտներ եք, այսինքն խաղընկեր եք դերասաններին, շատ հետաքրքիր է ձեզ համար ովքեր են ամենա հուսալի խաղընկերները, ում հետ մինչ օրս խաղում եք։ Գիտես ինչ, Տաթյան, ցավոք սրտի տենց մեծ փորձ չունեմ իմ այս կարիերայիս մեջ, այսպես ասենք, բայց ում հետ որ խաղացել եմ, երևի իրոք բախտս բերել է, ում հետ որ խաղացել եմ, եղել են լավ պարտներ։ Դա եղել է ժամանակին Կամերային թատրոնը, երիտասարդ ժամանակ, նույն Հրանտներ Թոխածյան, այնտեղ էլի բացի իմ ուրիշ ընկերներից, նույն Միքայել Պողոսյանը, Գյորգի Ամիրագովը, որը չկա այսօր,
Իրանց հետ ոնց որ իրանցից սովորել եմ, իրանց հետ եղել եմ, իրանց խաղ ընկերա։ Իրանց համարում եմ արդեն լավ փորձ ունեմ արդեն իր սկզբից եկող արդեն լավ փորձ ունեմ։ Հետո արդեն միակուլպան էր ինչ որ փոքրիկ չափով իմ բեմի վրա լինելու։ Գանք այսօր արդեն նույն Լևոննա Հարությունյան, Գուրգենը, Գրիշա Հետը Մաղախանյան խաղացել։ Չգիտեմ, ես երբեք ոչ մեկից բողոք չեմ էլ հիշում, որ մտովի ինչ-որ մեկից դժգոհ էի։ Երևի ինձանից էլ ա։ Դա հաստատ այդպես է ինձ թվում, ինչպես որ դուք եք վերաբերվում։ Ոչ, ուշադիր եմ իրանց նկատմամբ, աշխատանքի մեջ, և անկեղծ ասած նույնը տեսնում եմ իմ նկատմամբ։ Այստեղ մի հարց էի ուզում ձեզ տալ, վերջերս ձեր ներկայացմանն էի ներկա, կամերային թատրոնում էր, Քաչին Ազար ներկայացումներ։ Ինձ շատ հետաքրքիր է որպես դերասանուհի, միշտ ասում են, չէ, դերասանները դրսից ներս, ներսից դուրս, այսինքն դերասանը պետք է վերցնի, հա, ինչ-որ կերպար, որը որ անցկացնի իր միջով, որից հետո նա վերադարձի այդ կերպարը յուրովի մատուցի հանդիսատեսին։ Ուսյանի դերը, որ դուք խաղում էիք, ինչ եք փոխել կամ միգուցե չեք փոխել։ Նազարը կար կամերային թատրոնում երկու կերպարներով, ոչ թե երկու դերասանով, երկու կերպարով, դա Նազար եւ Տիրացու։ 1989 թվին որոշեցին մտցնել կնոջ կերպար, բնականաբար Նազարի մեջ դա Ուստիանն էր։ Ու ոնց որ զրոյից այդ դերը ստեղծվեց, բնականաբար Առայի օգնությամբ, տղաների օգնությամբ եւ իմ մեծ ցանկությամբ, իհարկե։ Ոնց ինքը ստեղծվեց, կարծում եմ համարյա բան չի փոխվել։ Կերպարի մեջ բան չի փոխվել, ստեղծված կերպարի մեջ։ Ի սկզբանե ինչպես որ Ուստիանը ստեղծել։ Այսինքն կերպարը, որը որ ստեղծվել է, նաև ձեզանից այդ կերպարի մեջ շատ բան կա, որովհետև դուք եք խաղացել եւ մինչ օրս դուք եք խաղում։ Ինքը եւ ռեժիսորի աշխատանք էր, եւ իմպրովիզներ կար աշխատանքի ընթացքում, որը ֆիքսվում էր ռեժիսորի կողմից։ Իհարկե ինչ որ փոփոխություններ փոքրիկ եղել են ներկայացման մեջ, բայց կերպարի փոփոխություն ինչպես այդպեսին չի եղել։ Հայկական ավանդույթ կա, որ բոլոր ընտանիքները մեծ ցանկություն են ունենում, որպես իրենց երեխաները անպայման ստանան երաժշտական կրթություն, եւ դուք բացառություն չեք, ունեք կրթություն, եւ ինձ հետաքրի է ինչ է ձեզ տվել երաժշտական կրթությունը, որովհետեւ դուք ինքներդ շատ գեղեցիկ ձայն ունեք եւ գրեթե բոլոր ներկայացումներում ցույց եք տալիս ձեր ձայնային հնարավորությունները։ Երաժշտական կրթությունը պետք է դառնար իմ հիմնական կրթությունը, որովհետև ի սկզբանե շատ շուտ վաղ տարիքում, նույնիսկ ավելի մի քիչ մեծ տարիքում ես երբեք չեմ երազել լինել դերասանուհի։ Մայրիկս երաժիշտ էր, ավարտել էր Թիվլիզի կոնսերվատորիան, դաշնակահար, ու իր խորհուրդով, տեսնելով իմ տվյալները երաժշտական, որը իրոք գոյություն ունեն, ասում էր, որ կնոջ համար լավ մասնագիտություն է, գնա այդ ուղությամբ, որը եւ ես սկսեցի անել, բայց կես ճանապարհին, այսինքն հասնելով Ռոմանոս Մելիքյան ուսումնարան, թեորիայի բաժին, մուզիկավետ պետք է լինեի։ Երաժշտագետ, հա, ճանապարհս այնց կտրուկ փոխվում է, հայտնվում եմ կամերային թատրոնում եւ երաժշտական ուսումս, որը պետք է լիներ կոնսերվատորիան, էլ չեմ շարունակում, մնում եմ արդեն այս գնում եք այլ ուղությամբ, շատ հետաքրքիր է, դուք պատմեցիք։ Իսկ երաժշտությունը իմ համար դա ամեն ինչ է, դա իմ կյանքի իմաստն է, ես անընդհատ երաժշտության մեջ եմ, այսինքն դրամա եւ դրամադրությունն է, դա ուրախությունն է, դա կենցաղ, առավոտ, գիշեր, իմ մոտ միշտ հնչում է երաժշտություն, կամ ես ինքս մտքում երգում եմ։ Շատ հետաքրքիր, դուք այսպես պատմեցիք ձեր պատմությունը, որը որ շատ նման էր իրականում իմ պատմությանը։ Ես եւս մայրս դաշնամուրի ուսուցչուհի էր իր խորհրդով, բայց ավելի շատ իմ ցանկությամբ։ Ես եւս գնացի, սովորեցի եւ ես պատկերացնում էի ինձ կոնսերվատորիայի կաբինետում որպես պրոֆեսոր, հետագայում իմանայի Գրաչիմնա Բոգդանյանի, այսպես ասած, հետնորդն է ես ինձ տեսնում, եւ դա ինձ համար մի մեծ երազանք էր, որից հետո կյանքը ինձ տարավ ավելի ադմինիստրատիվ աշխատանքով, բայց
ես երջանիկ եմ նրա համար, որ մինչ օրս օրինակ աշխատում եմ նորից, այսպես ասած, երաժիշտների հետ, ռեժիսորների հետ, եւ այսինքն իմ կյանքը փոխվել է, բայց ոչ այդքան, միևնույնն է երաժշտությունը գերակշռող, այո, միջավայրը նույնն է։ Այնպես որ այստեղ շատ նման էին մեր պատմությունները։ Տարբերություն ունենա, որ դու երազում էիր ոնց ու։ Այո, ես դուք չեք երազել, ես երազել եմ բալերինա լինել։ Բայց ինչ է տակիր։ Միակ բանն է, որ ես մանկուց երազել եմ, դա լինել բալետի պարուհի։ Բայց չեք գնացել եւ դες երևի թե ծնողները ասել են, որ դա շատ բարդ մասնագիտություն է, հա, կարծում եմ։ Հա, չէ, դա մի կոմ դնենք, երբ որ շատ խնդրանքով արդեն համոզելով մայրիկիս խնդրեցի, որ տանի պարի վերջապես, բնականաբար փոքր տարիքում, երբ գնացինք քորեոգրաֆիկ, պարզվեց, որ բալետի համար տարիքս արդեն մեծ է, առաջարկեցին ժողովրդական պարեր այդ բաժինը, որը որ այդքան էլ ցանկություն չունեցա, բայց փոշմանել եմ։ Միանշանակ փոշմանել եմ, գոնե պետք է գնայ, այո։ Վերջերս ներկայի ձեր նոր ներկայացմանը, որը կոչվում է Ջինջան, որտեղ դուք եւս կատարումներով էիք հանդես գալիս, այսինքն այսպես երաժշտական թեման շարունակենք, բայց կուլիսներում, երբ ես խոսում էի Կարինայի հետ Աթայան, որը ձեր ընկերուհին է, Կարուսիկը, ինքը ինձ պատմեց մի շատ հետաքրքիր պատմություն կապված ներկայացման ստեղծման հետ, որ նա տեսնում է մի շատ հետաքրքիր եւ յուրահատուկ երազ, որի մեջ նաեւ դուք եք լինում այդ երազի մեջ, եւ հետագայում այդ երազը վերածվում է սցենարի։ Մի փոքր ավելի մանրամասն շատ հետաքրքիր կլիներ լսել։ Իրան կանչեք թող մանրամասն պատմեմ։ Ես իրա երազը մանրամասն ոնց պատմեմ։ Ստեղ դրեք։ Ինչի՞ եք տալու։ Հանրական պետք է ասեմ ավելի։ Ստատուս գյուղի տունը ծախեցինք, որ փող լինի, գնանք Ամերիկա, այնտեղ իրան բիզնես դնի։ Հոպ, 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 ինչ ես անում եմ, մի հարելու չայնա, միզա մուղա։ Ինչ ամուղա։ Այն որ միզը մղում, այն որ խում են, հետո մի բան զգարան են գնում։ Վաո, 45, օ, զույգ ծաղիկներից համարները։ Դեմ տամ թշի։ Նորմալ ասեմ, ինչ կուզում ես։ Ռա դարա։ Նորմալ է, խնդրեմ։ Ասում տամս, հա։ Պապս տամ։ Հայ պապս տամ։ Հալո, հալո։ Սամբո տեղը փոք, սամբո։ Հալո, հալո, սամբո ես, լսում ես սամբո։ Հա։ Ցանկություն կար ստեղծել մի նոր բան, ներկայացում, թեթև, մի քիչ խաղարկային, ավելի սենց կոմեդի, ինչ-որ մի բան էր, ցանկություն կար, ու պես չկար, մտածում էինք ինչ թեմա ընտրենք, հավանաբար դա պետք է լինի էլի կին, տղամարդ, երյակ, ինչ-որ սենց մի բան պետք է լինի, ոչ մի կերպ չէր գալի ինչ-որ սենց բուն հետաքրքիր, ոնց որ մի բան, որի շուրջ պետք է կառուցվեր, ու հենց կարան, քանի որ սենց իր այդ պետք է աշխատենք այդ թեմաների մեջ, դեռ հլա երբ որ պրպտում էինք, փնտրում էինք ինչ անենք, բան ասեց իմ երազը չեք հիշում, ինձ երազում, ասա չես հիշում, պատմել եմ քեզ, իրոք չէի հիշում, հետո հիշացրեց, Ջինա տեսնում երազի մեջ, գաղափարներ, որ Ջինը պետք է կատարի նրա ցանկությունները, բայց երազի մեջ ինքն է կատարում Ջինի ցանկությունները, հա, իր մոտ հյուր է գալիս, ինքը։ Մեղքս գալիս էր, խիղճ տեսկուներ, ես մի տեսակ ասենց լավ է, իմ մոտ ամեն ինչ լավ էր, ինքը խղճուկ էր, դա առաջարկվում է որպես կորիս, հա, ասենց ասեմ, առաջարկվեց Քրիստ Մանարյանը, որ Մանարյանին, որ շուրջը ինչ-որ ասենց մի հետաքրքիր բան կարծում եմ, որը հանդիսատեսը գալիս է, դիտում է ներկայացումը եւ չի իմանում, թե որտեղից է, այսպես ասած, սկիզբ առել, դա շատ հետաքրքիր էր, այո։ Հա, երազից դառնում է ներկայացումը։ Արդեն մեր հումորներն են, բա կարճան շուտով կսպառվենք, մի հատ շուտ արա քնի լավ երազ, տեսնենք էլ ինչ ենք խաղալու։ Խոսում ենք անդադար ներկայացումներից։ Ինձ շատ հետաքրքիր է, մեր ռեժիսորներն են, որ չեն նկատում ձեզ իբրև կինոյի դերասանուհի, թե սցենարիստների խնդիրն է, որոնք որ գրելուց միանգամից չեն տեսնում ձեր կերպարը, հա, որպեսզի առաջարկեն ռեժիսորներ, որովհետև շատ հաճախ բոլորին թվում է, թե կատակերգական դերեր խաղալը շատ ավելի հեշտ է, բայց իրականում ամենաբարդ ժանրն է, եւ դա յուրաքանչյուր դերասան այդ ժանրի կփաստի, քան ողբերգական դերեր խաղալը։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, ինչու ձեզ չենք տեսնում ֆիլմերում։
կարծում եմ, այդքան շնորհք չունեմ ես ուղղակի երևի դերասանական։ Իսկ ես այդ պատասխանը չէի սպասում, որովհետև լավ, հակառակի մասին կարելի է խոսել։ Լավ, երևի ուրիշ տարբերակ ասենք, մտածենք, այսինքն ես էլ եմ մտածում, հստակ չգիտեմ ինչի։ Ենթադրում եմ, որ մեր ֆիլմերում խոսքը որ ֆիլմերի մասին է, միջազգային, չգիտեմ, ինչի սերիալների վրա գնացի։ Սերիալների վրա պետք չի պատկերացնել, օրինակ, երբ նայում ես Բոբ Ֆոսի ֆիլմը, կաբարե ֆիլմը, ու այնտեղ տեսնում ես Լայզա Մինելիին, որտեղ կա և ճկունություն, և կա արտիստիզմ, և կա երգեցողություն, այսինքն այդ ամենը, օրինակ, ես երբ նայում եմ, այդ ամեն ինչը ձեզ մասին է խոսում, եւ ձեզ ապնորոշում։ Դե հիմա հաղորդմանը կանչել ես, կամերան ուրա, ասեմ, ժողովուրդ, ստեղը այդ ամեն ինչը ունեմ, որտեղ են թաքնված մեր Բոբ Ֆոսը։ Կամերան տեղա, ես խաղում էի, չեք հասկանում։ Ես դրա մասին եմ խոսում, այն օրինակ այդ տեսակի ֆիլմում կներողություն, երաժշտական ժանրի ֆիլմում, դուք ձեզ կպատկերացնեիք։ Միգուցե հիմա ինչ-որ ռեժիսոր մեզ դիտում է և նրա մտքում նմանատիպ գաղափար կա։ Այն ինչ ասեմ, քանի որ քիչ փորձ ունեմ դրամայի մեջ, չեմ էլ համարում ինձ դրամատիկ սենց դերասանուհի, համ էլ քիչ փորձ ունեմ, կարելի ասել ընդհանրապես չունեմ այդ ժանրում, օրինակ ես ինձ չեմ տեսնում, բայց քո ասած ամեն են կետերի մեջ, ինչու ոչ կատակերգական, երաժշտական, հա, ես դա ինձ այդ կերպարի մեջ տեսնում եմ ու անկեղծ ասած բավականին պինդ եմ ինձ զգում այդ ժանրի ու կերպարների մեջ, եթե ինձ առաջարկեն, բայց թե ինչու չեն առաջարկում, չինեմ, երևի մտածում եմ շատ զբաղված եմ։ Ճիշտ եք։ Այո, իրականում զբաղված եմ։ Բայց ամեն դեպքում յուրաքանչյուրը կարող է փորձանել եւ ձեզ արժանի հետաքրքիր գործ ձեզ առաջարկել, կարծում եմ, որը դուք կդիտարկեք։ Ես բաց եմ առաջարկելու։ Իսկ մենք կսպասենք, այո։ Կշարունակենք Արճատև Գովազդային դաթարից հետո։ Դուք ինքներդ երբ մնում եք ձեզ հետ մենակ, երբ եւ պատկերացնում եք, այսինքն թատրոն, հեռուստատեսություն, կինո, որն է ըստ ձեզ ձերը։ Կարծում եմ թատրոնն է իրականում իմը, թատրոն բեմադրություն ստեղծելու պրոցեսն է շատ հետաքրքիր, կինո պրոցեսը իմիջիայլոց այդքան հետաքրքիր չի, մեծ պատգատովկա գնում ու սենց արագի մեջ ինչ-որ մի բան, նու իմ եղած փորձով իհարկե, բեմադրություն ներկայացում անելը շատ ավելի հաճելի է, որտեղ իրա պրոցեսն է ինձ միշտ շատ հետաքրքիր, դրա համար երևի թատրոն, բայց ես բացի բալետից երաժշտության մեջ էլ երազանքներ ունեմ, հա, ինչու ոչ, ինձ ասում են, ինչու չես երգում, ինչու չես ձայնագրվում, կերազեի էդ էլ մի քիչ ավելի լիքը լիներ իմ կյանքում, որը որ պակաս է, բայց ես տանը լրացնում եմ այդ ամեն ինչը։ Բայց մենք չենք լսում, այսպես ասած, ես շատ լավ կլիներ, որ մենք եւս լսենք։ Նաեւ ինչքան գիտեմ, դուք Գերքի պետական թատրոնում եք աշխատել, ճիշտ եմ, այդ մասին եւս կպատմեք, եւ դա որ հատվածն է եղել ձեր կյանքի, այսինքն զուգահեռ կամերային թատրոնի հետ, թե մինչեւ կամերային թատրոնը։ Կամերային թատրոնում, երբ որ արդեն ամուսնացա, տղաս երբ որ ծնվեց, ոնց որ մի քանի տարով արդեն դուրս ընկա թատրոնի այդ աշխատանքային կյանքից, եւ համել դա 90-ական թվերն էր, որ հենց թատրոն ոչ էլ չկար, այն լույս մութ այդ թվերն էր, տղաս 92 թիվ ծնունդ է, ու այ հենց այդ տարիներն էր, ու ոնց որ դեռ կամերային չվերադարձած, Արթուր Գրիգորյանը ինձ առաջարկեց, պետք է նոր բացվել 95 թվին Երկի պետական թատրոնը, առաջարկեց արդեն շտատով, որ իր ամոթ գնամ, իհարկե հարցս Արթուր Գրիգորիչ, չեմ երգում, երգչուի չեմ, բան ասեց, դու արի, համ ես քեզ կերգացնեմ, համ էլ կվարես ծրագրերը, որը որ ավելի իմ մասնագիտությանը մոտ էր, հա, հաճույքով գնացի, աշխատում է, Արթուր Գրիգորիչին շատ սիրում եմ ու շատ շնորհակալ եմ իրան իմ կյանքի այդ հատվածի համար։ Վերջերս դուրս էր եկել սցենարիստ Պոլ Շրեդերի ֆիլմը, որը կոչվում էր Սառը հաշվարկ։ Պոլ Շրեդերը սցենարիստ է, ով շատ հաճախ աշխատել է Սկորցեզեի հետ, ռեժիսոր, բայց այս անգամ նա հանդես եկավ իբրև ռեժիսոր եւ սցենարիստ ֆիլմում, եւ այդպիսի օրինակ տենդենս է վերջերս նկատվում, որ դերասանները, սցենարիստները, նրանք փորձում են գրել պիեսներ, չգիտեմ, բեմադրել ներկայացումներ կամ ֆիլմերում հանդես գալ իբրև ռեժիսոր, օրինակ դուք նմանատիպ
գործունեություն ցանկանում եք ծավալել, թե ոչ կամ միգուցե ինչ-որ հետաքրքիր բան ունեք գրված, որը թաքցրել եք բոլորից եւ միգուցե ինչ-որ մի օր տեսնենք ձեզ այլ դերում, թե ոչ։ Չէ, գրելուց թույլ եմ, նույնիսկ փորձ չեմ կատարել։ Շատ հարգում եմ մարդկանց, որոնք խորանում են այդ իրանց մասնագիտության մեջ, շերտավորում են, այսինքն դերասանը նաև սցենար է գրում, հետո ռեժիսորություն է անում, դա հիմա գումարել ունեն, պրոդյուսերություն էլ են անում, ամեն ինչը։ Չէ, այդպիսի բաներ չունեմ, ոչ ունեցել եմ, ոչ էլ այդ միտումները ունեմ, այնպես որ մնում եմ իմ դերասանական ամպլուայի մեջ և այո, առաջ եմ շատ։ Եվ առաջ, ինձ պատմել են, որ դուք եւ ձեր երկու մտերիմ ընկերուհիները, Քրիստինան եւ Ռուբինան, որոնք եւս դերասանուհիներ են, ժամանակին որոշել էիք, որպեսզի ստեղծեիք մի հաղորդում կամ միգուցե հեռուստասերիալ։ Կպատմեք այդ մասին, ինչ էիք իրականում որոշել ստեղծել եւ ինչու չստացվեց։ Այդ ընկերուհիներին գումար ենք նաեւ Մարիամ Դավթյանին, դերասանուհի։ Այո, այդպիսի գաղափար կար եւ ինչու եկավ գաղափարը, որովհետեւ հերթական անգամ անգործ նստած են, գործ չկար, ու եկավ գաղափար, դե եթե ոչ մեկ ոչի բան չի առաջարկում, միգուցե մենք փորձենք մի բան ստեղծել։ Գաղափարը լավն էր, ինքը շատ նման էր լինելու, եթե դա իրագործվեր, Սեքս բալշում գորդի ֆիլմին, որտեղ էլի ընկերուիներ են, այնտեղ երեք ընկերուի են, մենք չորսում ենք, իական չէր սցենարը այնտեղով չէր գնալու, ուղղակի գաղափար կանանց համար, այսինքն ֆիլմ կանանց համար։ Որտեղ յուրաքանչյուր կին կտեսնի իր կյանքի պատմությունը։ Հա, ինչու ոչ։ Գաղափարը այդպիսին էր, բայց ինքը չհաջողեց, ինքը նկարահանվեց, ինչ-որ մի բան, մի քանի սերա, ֆիլմը կոչվեց Շերշելաֆան, սիրիալը, բայց ըստ իս ինքը շատ անվորակ էր, որտեղ բնականաբար գումար չկար, որպեսզի, այսպես ասած, ծախսերով փորձում էիք ստանալ, ահա որ մինիմում ծախսերով փորձվում էր ինչ-որ մի բան, որ ստացվի, բայց ըստ իս չստացվեց, ես երազում եմ, որ այդ արխիվը, որտեղ այդ սիրիալը դրած է, ես չգիտեմ դա ո՞րն էր, ուզում եմ այդ արխիվի այդ հատվածը բան պաժարը ընկնի, վարվի այդ ֆիլմը, հարապես ոչ մեկ չտեսնի, բայց պրոցեսից ստանում էինք հաճույք, դե որտեղ իսկապես մտերիմ ենք, իսկապես սենց ասեմ, պրոցեսը հաճելի էր, այդ խոսակցությունները, թե ինչ է լինելու, ոնց է լինելու, մեր ֆանտազիան շատ ավելի առաջ էր գնում, քան իրականում մենք կարող էինք ստեղծել, ու գոնե դա մեզ հաճույք էր պատճառում։ Այ հետաքրքիր էր, ես այժմ ստացա իմ նախորդ հարցի պատասխանը, որտեղ դուք ունեիք թաքցրած, փաստորեն ստացվում է ինչ-որ միմիտք և գաղափար, որտեղ հանդես էի գալիս, կարելի ասել համ որպես դերասան, համ որպես պրոդյուսեր, ինչու ոչ, կարելի է այդպես ասել, քանի որ դա ձեր գաղափարն էր։ Չզարմանաք այն հարցից, որը որ ուզում եմ ձեզ տալ, որովհետև շատ հաճախ ինքս, երբ փողոցով քայլում եմ կամ առհասարակ մեքենայով որևիցե մի տեղ եմ գնում, նկատում եմ կին վարորդների, որոնք որ շատ-շատ են, բայց ամենամեծ պրոբլեմը իմ կարծիքով կին վարորդների այն է, որ նրանք երբ նստում են ղեկին, չեն պատկերացնում իրենց ուղակի վարորդ, այսինքն իրենք այդ պահին իմ կարծիքով պետք է մոռանան, որ նրանք կին են, որովհետև վարորդները բոլորը հավասար են, եւ նրանք զիջող չեն, նրանց թվում է, որ նրանք կին են, անթատ նրանց պետք է զիջեն, եւ շատ ավելի այսպես փոխվում են, հա, կարծես թե իրենք, այ դուք իբրև վարորդ որպես կին եք վարում, թե արդեն մոռանում եք եւ օրենքներին եք հետեւում։ Ես համարում եմ ինձ լավ վարորդ, տենց ասում են, չէ, տղավարի ակշում, այսինքն տղավարի ոչ թե խոսքը գնում այն ոչ թե ֆարսաժների եւ ինչ որ բաների մասին, այլ հստակ լավ, սենց մի հատ բան ասեմ, այս հայլին, չէ, որով պետք է հետևնալ, չէ, ինքը ընդեղա, որտեղ որ պետք է լինի, ես նայում եմ զադնի աբզոր, ես այդ հայլին չեմ շուրտալի եւ չեմ նայում իմ վրա, որը շատ հաճախ կանայք անում եմ, դա արդեն դնենք այդ մի կետը, այս կողմ հասկանանք, որ արդեն որպես մոտեցումս, որպես տղամարդ, որպես վարորդ, հա, ոչ թե որպես տղամարդ կամ կին, որպես վարորդ ուշադիր եմ, երբեք կողքերս չեմ տեսնում ինչա կատարվում, այսինքն զուտ քայլերն են այո եւ երթևեկության եմ հետևում, համար շատ մեծ ստաժ ունեմ, տաթու ջան, գիտես որ թվից 80989 թվին ստացել եմ վարորդական իրավունքը, իսկ արդեն non-stop անընդհատ ղեկին եղել եմ 97 թվից, էլի 1900, այո, արդեն 1997 թվից եղել եմ
անընդհատ ղեկի, առաջին մեքենաս դա Նիվա Մագնիշի մեքենա է, հետո էլի Նիվա, հետո նոր անցա արդեն ավտոմատի, որը շատ ավելի հեշտ, այսինքն մինչև այդ մեխանիկական մեքենաներ էի քշում։ Թույլ տվեք հարցնել ձեր անձնական կյանքից։ Թույլ եմ տալիս։ Շատ շնորհակալություն։ Ես իրականում չեմ սիրում այդ դաշտ մտնել, բայց քանի որ մենք այսպես շատ ազատ շփվում ենք, ես ինձ թույլ կտամ այդ հարցը տալ։ Ինչու ձեր կողքին չենք տեսնում արժանի տղամարդ։ Չեք տեսնում։ Ահա, հասկացա։ Լավ թաքցրել եք այդ դեպքը։ Լավ թաքցրել եմ։ Չգիտեմ, տենց է ստացվել։ Շատերն են միշտ ասում, որ հազվադեպ է լինում, երբ զույգերը բաժանվում են, բայց կարողանում են պահպանել նմանատիպ գեղեցիկ եւ մարդկային ճիշտ հարաբերություններ, ինչպիսիք են օրինակ ձեր եւ պարոն Թոխաթյանի միջև հարաբերությունները եւ նաեւ մինչ օրս նույն բեմի վրա միասին ելույթ եք ունենում։ Ինչպես դա ստացվեց երկուսից կողմից։ Անպայման, իհարկե երկուսից կողմից։ Երկուսից կողմից իմ էգոիզմից ելնելով, ես էգոիստ եմ եւ ինձ շատ եմ սիրում, եթե ես չացնեի հարաբերություններ, ընդհանրապես, եթե ես փչացնեմ հարաբերություններ ինչ-որ մեկի հետ, տվյալ պահին Թոխաթյանի հետ, թող լինի ընկերուհի, ուրիշ ինչ-որ մեկի հետ, ինձ դրանից դիսկոմֆորտ է, իսկ այնուամենայնիվ ես ինձ շատ եմ սիրում եւ ուզում եմ, որ իմ շուրջ ամեն ինչ լավ լինի, ես գերադասում եմ բոլորի հետ լավ լինել։ Դա միգուցե կես կատակ է ասածս, իրոք դա եւ հրանտի շնորհքն է եւ իմ շնորհքն է, վերջապես ինչ ունենք կիսելու, ունենք մի լավ բան, կիսելու դա մեր երեխան է։ Հա, շատ նորմալ հարաբերություններ են, անցավ գնաց, ինչ-որ մի լավ էջեր կյանքում եւ իմ եւ երեւի իր կյանքում մի լավ էջեր, մի քանի աբզաց էր, չգիտեմ, անցավ գնաց։ Ինչպես որ նկատում եմ, ձեր կյանքում շատ-շատ են կանայք եւ դուք ունեք շատ ընկերուհիներ։ Ինչո՞ւմն է դրա գաղտնիքը եւ ինչպես է կարողանում այդքան երկար նաեւ պահել այդ ընկերությունը։ Չէ՞ որ միակողմանի դա հաստատ չի լինում։ Չէ, իհարկե միակողմանի չի։ Իմիջալոց Մարիքս էլ էր զարմանում, ասում էր, այդ հնարավոր չի ունենալ այդքան մոտիկ ընկերներ։ Պատասխանս այն էր, որ դու ինչ գիտես, ում հետ եմ մոտիկ։ Ես շփվում եմ բոլորի հետ, նրանք ֆիզիկապես բոլորը մոտիկ են, բայց այդ չի նշանակում, որ հոգու ընկերուիներ են, այսինքն շատ մոտ արդեն քեզ։ Տենց մոտիկ ընկերուիներ քիչ ունեմ, բայց ահավոր ընկերասեր եմ, ահավոր սիրում եմ, պաշտում եմ իմ բոլոր ընկերուիներին այն ժամանակը, որ իրանց հետ անց եմ կացնում ու ամեն մեկի հետ ունեմ թե կյանքի մի պատմություն։ Հետո ես շատ եմ սիրում իմ տարբեր էտապների ընկերուիներին կուտակված կյանքի ընթացքում ծանոթացնել, ընկերացնել ու երջանկություն եմ զգում, երբ որ տեսնում եմ, որ իրանք արդեն առանց ինձ իմիջալոց ընկերուիներ կանայք կան, բավեշե մարդիկ կան, որոնք խանդում են, այո, իրանց ընկերներին։ Ես ընդհակառակ միայն ուրախանում եմ դրանից, երբ որ տեսնում եմ, որ այս հարազատ մարդը ընկերացել է այս իմ մյուս կողմի հարազատ մարդու հետ ու արդեն անկախ ինձանից նրանք շարունակում են ընկերություն անել ու շփվել։ Արդյոք մեղք գործել եք եւ կցանկանայիք խոստովանել դրա մասին, որովհետեւ յուրաքանչյուրս չենք սիրում մեր հոգու այդ հատվածը, այսպես ասած, թակել, մտնել եւ վերհիշել այդ ամենը։ Տատ, ուրեմն սկսեմ, ոնց որ դու ինձ ուրիշ հարց տվեցիր, երբ որ ինձ հարցնում են, դու ինձ ցանկություն պահի հենց հիմա, ես խառնվում եմ իրար։ Նորմալ է, մարդ եմ, ոնց որ եւ բոլորը ունեմ ցանկություններ, բայց փաստորեն չունեմ գլոբալ ինչ որ նենց ցանկություն, որը կուզեմ իրականանա։ Անկեղծ ասած, միշտ ասում ենք խաղաղություն, խաղաղություն, մեր կյանքը, իմ կյանքը կիսվել է պատերազմից առաջ, պատերազմից հետո։ Միակ ցանկությունը, որը առաջի հերթին գալիս է մտքիս, բնականաբար խաղաղություն։ Ինչ վերաբերում է հարցիդ, թե որ դուք եք համարում միգուցե, որ դա մեղք է, իրական կող այդպես չլինի, բայց դու հարցը տալիս ես մեղքի վերաբերյալ, բնականաբար բոլորս էլ անթերի չկա, բոլորս էլ մեղք գործող ենք, կա չափաբաժին փոքր մեղքի, մեծ մեղքի, ես այդպես եմ մտածում, մեղքը դա հղիության պես չի, որ կամ կա հղիություն, կամ չկա հղիություն, մեղքը ըստ իս ունի չափաբաժին խոշոր մեղք, փոքր մեղք, չկա տենց բան, էլ եմ ասում, անթերի չեմ, բայց աշխատում եմ հնարավորինս լինել ազնիվ այս կյանքում,
Եվ մեղք բոլորս էլ գործում ենք, որ դա լինի փոքր բաժնով և միգուցե անգիտակից։ Շատ հաճախ հավանաբար, ես միշտ այդ դեպքում ասում եմ, ես յուրաքանչյուր օրս փորձում եմ ապրել այնպես, որպեսզի երեկոյան շատ հանգիստ գլուխս դնեմ բարձին և հասկանամ, որ որևիցե մեկին, այսպես ասած, չեմ նեղացրել, ոչ մի վատ բան չեմ արել, հասցրել եմ անել այն ամենը, ինչ որ ես պլանավորել եմ, որովհետև ինչպես մենք տեսնում ենք, կյանքը դարել է մեկ ակնթարթ իրականում։ Շատ է արագ։ Ես հասկացա, որ այդ ամեն ինչը այո, մեկ վարկյան է։ Այո։ Ձեզ շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հուսով եմ շատ շուտով ավելի հետաքրքիր պրոյեկտների շուրջ կհանդիպենք և կզրուցենք։ Շնորհակալություն հրավերքի համար։ Մեզ հետ էր դերասանուհի Իրինա Դանիելյանը։ Մինչ նոր հանդիպում Երևարտում։ Լա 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 Мне минуло 16 лет, а сердце было в опле. Вибрация славная.